չի համակարգի ու մենք ինչ համակարգի մասին կարելի է խոսել։ Մենք միայն անուններ ունենք, կառավարություն, ազգային ժողովուրդ, չգիտեմ, նախագահի նստավայր, իհարկե ոչ այս նախագահի մասին չկա։ Այստեղ նախագահ չունենք, նստավայր առանց նախագահի, անդրադառնալի, թագավորի տրամադրության տակ է։ Մենք ոչ մի այդ ձեր նշած ոչ մի բան չունենք, մենք անտեր երկիր ենք ապրում, ենք անտեր, անիշխանություն, անկառավարություն, անտեր ու դուս ապրում ենք, մենք մեր գլխում, ու այս ժողովուրդը ինքնակամ լքում է ու լքում, ոնց որ սրանց հարցները լինեն, խռովում են երկրից գնում, խռովում են փոխանակ հավաքվելու, մի բռունցք դառնալու, սրանց վերջը տանու, անընդհատ երկիրը լքում գնում են, իրենց թվում է մեկ ուրիշ երկիր, որ գնում են ստրկանում են, ճակատներին ստրուկ են գրում, նրանց ստրուկն են դառնում, լավ են ապրելու, մարդը իր հողի վրա ապրել ու ապրել մարդավայել, մեր երկրում դուրս չգալ է սերկրից, սա հայտարարություն։